Վերջերս քաղաքացին Facebook-յան ուղիղ եթերով հայտնել էր, որ իր նկատմամբ բռնություն է կիրառվել, քնչական կոմիտեի նախագահի անունն էր հնչեցնում, դուք այդ դեպքից տեղյակ եք։ Դեպքի վերաբերյալ բնականաբար մենք նույնպես մամուլից տեղեկացել ենք եւ անմիջապես տեղեկանալուց հետո դարձալ մենք շատ արագ արձագանքել ենք այն առումով, որ անմիջապես գրություն ենք ուղարկել իրավասու մարմիններին եւ մեր կողմից ուղարկված գրության հիման վրա քրեական վարույթ է նախաձեռնվել այս գործով։ Հիմա մենք եւս շատ ուշադիր հետեւում ենք այս գործին, որպեսզի ընթացքի վերաբերյալ տեղեկատվությունը պատշաճ կարողանանք ստանալ եւ նաեւ հասկանալ գործի հետ կապված բոլոր հնարավոր մանրամասները ու անհրաժեշտության դեպքում մեր մանդատի շրջանակներում բնականաբար կարողանանք որոշակի գործառույթներ իրականացնել։ Պետական պաշտոնյաների, ոստիկանների մասնակցությամբ քաղաքացիների նկատմամբ բռնությունների դեպքերի աճ է արձանագրվում։ Ինչով է այս ամենը պայմանավորում, անպատժելություն կա Հայաստանում, նաև ԿՊԱ-ական պաշտոնյաներն են հաճախ հայտնվում նման միջադեպերի կենտրոնում։ Հաստատության նմանատիպ դեպքեր բնականաբար նախորդ տարիներին են եղել, բայց այս տարիներին էլ հանդիպող դեպքերը մասնավորապես մեծ եղած մեր մոտ գրանցված ահազանգերը, դիմում բողոքները վկայում են, որ մենք ունենք թե քրեակատարողական հիմնարկներում, թե ոստիկանությունում, թե քնչական մարմիններում եւ նաեւ այլ իրավապահ մարմիններում նման դեպքերի հետ կապված ահազանգեր, ինչը մտահոգիչ է, բնականաբար պետք է վարույթ իրականացվի եւ արդարադատության միջոցով դեպքերին պատշաճ գնահատական տրվի, բայց միայն այս ահազանգերն էլ արդեն իսկ մտահոգիչ են եւ ես կարծում եմ, որ այո, շատ մեծ ուշադրություն պետք է դարձնենք այս հարցերին եւ փորձենք յուրաքանչյուրս մեր տեղում մեզանից կախված ամեն ինչ անի, որպեսզի այս դեպքերը բացառված լինեն։ Մենք ընդամենը մի քանի օր առաջ ես չեմ կարող ասել, թե որևէ քաղաքական ուժի ներկայացուցիչ, ցանկացած քաղաքական ուժի ներկայացուցիչ ինչու է որևէ տեսակի գործողություն կատարում, բայց միայն մի բան կարող եմ հատուկ արձանագրել, որ անկախ նրանից, թե ում կողմից է բռնության դեպքը տեղի ունենում քաղաքական ուժի ներկայացուցիչի կողմից, թե ցանկացած այլանձի կողմից, դա բնականաբար բացասական երևույթ է եւ բնականաբար նման երևույթները պետք է բացառված լինեն։